Իսպանական գրիպ, Իսպանկա, 1918 թվականի գրիպի պանդեմիա։ Մարդկության պատմության մեջ ամենամասշտաբային գրիպի պանդեմիաներ, ինչպես վարակվածների քանակով, այնպես էլ մահացությունների թվով։ 1918-19 թվականներին իսպանական գրիպով վարակվել էր 500 միլիոն մարդ, կամ բնակչության 29.5%-ը, ներառելով հեռավոր խաղաօվկիանոսյան կղզիները և Արկտիկան։ Իսպանական գրիպից մահացել է 50-100 միլիոն մարդ, որը կազմում էր աշխարհի բնակչության 5%-ը։ Այսպիսով վարակակիրների շրջանում մահացության մակարդակը կազմել է 10-20%։ Համաճարակը սկսվեց առաջին համաշխարհային պատերազմի վերջին ամիսներին և արագորեն սկսեց անցնել մահացածների թվով պատերազմի զոհերի թվից։ Համարվում է, որ համաճարակի զարգացմանը և տարածմանը նպաստել է պատերազմի ոչ սանիտարական պայմանները, բաց սնունդը, մարդաշատ-ռազմական ճամբարները և փախստականների կացարանները։ Գրիպի բռնկումների մեծ մասն առանց որևէ օրինաչափության սպանում է փոքրերին, մեծահասակներին և թուլացած հիվանդներին, սակայն սրան հակառակ իսպանական գրիպի ժամանակ մահանում էին առողջ երիտասարդները։ Սարեցված զոհերից վերցրված վիրուսի ժամանակակից հետազոտությունները ցույց են տալիս, որ վիրուսն օգտագործվել է ցիտոկինային հարձակմանը, այսինքն իմունային համակարգի նորմայից բարձր ակտիվությանը։ Ուժեղ իմունային համակարգ ունեցող երիտասարդ չափածների մոտ իմունային պատասխանը և դրան հաջորդող բացասական հետևանքներն ավելի մեծաքանակ էին, քան թույլ իմունային համակարգ ունեցող փոքրերի և ծերերի մոտ։ Այս պատճառով վերջիններից մոտ մահացության տոկոսն ավելի ցածր էր։ Պատմական և համաճարակաբանական տվյալները բավարար չեն պանդեմիայի աշխարհագրական ծագումը պարզելու համար։ Առաջին համաշխարհային պատերազմի ոգին պահպանելու նպատակով հիվանդության և մահացությունների դեպքերի հրապարակումը նվազեցվել է Գերմանիայում, Բրիտանիայում, Ֆրանսիայում և Միացյալ Նահանգներում, բայց Իսպանիայում թերթերն ազատորեն փաստում էին մահացությունների մասին։ Սրա պատճառով ստեղծվել էր սխալ պատկերացում, թե Իսպանիան ամենատուժած երկիրն է, և այդ պատճառով էլ հիվանդությունը անվանվել է իսպանական գրիպ։ Այդ ժամանակներից ի վեր աշխարհը շատ պանդեմիաներ է տեսել, որոնց թվին են պատկանում գրիպի 3 լուրջ պանդեմիաները, բայց դրանցից և ոչ մեկն այդչափ մասշտաբային չէր։ Այժմյան կորոնավիրուսի և դրա հարուցած COVID-19 հիվանդության բռնկումը, թեև ոչ մի համեմատություն չի կարող ունենալ իսպանկայի հետ, այնուամենայնիվ շարունակում է մինչ օրս մնալ լրատվամիջոցների թոփ թեման։ Ճիշտ ժամանակն է տեսնելու, թե մարդկությունն ինչ է սովորել դիմակայելով իսպանական գրիպին, և այդ դասերն արդյոք այսօր կարող են օգնել մեզ։